Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Արմինե Ադիբեկյանը։ Բարի ձեզ, Արմինե, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նմանապես։ Եվ այսպես, ես վստահ եմ, որ դուք այն մարդկանց թվում եք, որ ասում եք, մենք հիմա ավելի լավ ենք ապրում, քան մինչև 2018 թվականը։ Համաձայն չեք դուք այս խոսքերի հետ։ Իհարկե համաձայն չեմ։ Չէ, ինչու Ալենն ասե, որ մենք բոլորս հիմնական Դե Ալենը չի լինի մի սուտ չի մարդ ասելը, ասել։ չի լինի մի մարդ ասելը։ Չէ, չէ, Ալենը սուտ չի ասել, որովհետև Ալենի շրջապատում տենց էլ կա։ Այսինքն մինչև 18 թվականը Ալենը ինչ որ քրչոտ անհասկանալի պերսոնաժ էր և իր Բա բրենդային շրջապատը մայկաներ ունեի։ Ես չգիտեմ ինքը ինչ Չէ, ասում, ասում ամեն ունեցել դեպքում կարող է ինչ որ մեկը նվիրել է Հա, ու իր համար դա այն աստիճանի անհավանական բան էր, որ ինքը դրա մասին խոսում, ասենք իմ մտքով չի անցնի, ասեմ ես ինչ եմ ունեցել կամ ինչ ունեմ կամ ինչ բրենդ եմ հագնում, որովհետև մարդուն և մարդու կարգավիճակը իր ներքնաշորը չի բան անում, ձևավորում կամ ցուցադրում, այլ այն ինքը իրանից ինչա ներկայացնում, իր գանգատուփի պարունակությունը, հա։ Այսինքն Ալեն Սիմոնյանի շրջապատում դա իրոք այդպես է, բայց եկեք նայենք այն, չգիտեմ, տաքսիստները, կանաչի ծախողները, ուսուցիչները, բժիշկները, եկեք իրանցից խոսենք, իրանց կյանքում բան փոխվել է։ Ասում է, չի լինի մի մարդ, որ ասի։ Սուտ է ասում, որովհետև ինքը այդ մարդկանց, դու հետո եկեք ֆիքսենք մի հատ շատ կարևոր բան, հա, որ նույն Ալեն Սիմոնյանը որպես ժողովուրդ ընկալում է միայն այն մարդկանց, որոնք պաշտում են Փաշինյանին և նրա վարչակազմը, ով որ դեմ է, դա նրանց ընկալմամբ ժողովուրդ չեն և մարդիկ չեն։ Եվ հետևաբար, երբ որ նա ասում է չկա մի մարդ, այդ նշանակում է չկա մի մարդ, որին նա ճանաչում է, կամ չկա մի մարդ, ով որ նրանց պաշտում է։ Ի վերջո գոյություն ունեն սոցիոլոգիական հետազոտություններ, այդ հետազոտությունների արդյունքներ, մենք ունենք հիասթափվածների մի մեծ բանակ, այսինքն ստեղ արդեն իմ խոսքը չի, այլ կոնկրետ չոր կոնկրետ թվեր են։ Մարդը 90, նու 90 չի իհարկե, այդ մի քիչ սուտ է, Փաշինյանը երբեք 90% չի ունեցել, բայց եթե մենք խոսում ենք քարոզչական բանը, մարդը ունենալով առնվազն 80-ից ավել դրական ձայն, հիմա 20-ն էլ չի կարողանում հավաքի։ Դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է նրա մասին, որ կան մարդիկ, որոնց կյանքը ոչ թե չի փոխվել դեպի լավը, այլ հակառակը, փոխվել է դեպի վատը, և նրանք հիասթափվել են, և այդ հիասթափվածների քանակության աճի շնորհիվ մենք կարող ենք դատել, որ Ալեն Սիմոնյանը հերթական անգամ լկտի ստում է։ Ասենք մերսի, որ չի թքել։ Դա էլ է մեծ ձեռքբերում Սիմոնյանի պարագայում։ Դե միշտ տապ է թքել, չի, չգիտեք ինչ կա։ Չնայած իսկականից դեռ հələ կարող է թքի։ Իրականում դա ինչ որ հիշում եք, Մելքոնյան Գագիկն էլ ասաց, ասում է, բանը, հեղափոխությունից հետո, ասում է, իմ շրջապատում չկա մարդ, ով որ բան վատ է ապրում։ Դե իհարկե քո շրջապատում չկա տենց մարդ։ Դա մի հատ ոտը դուրս գցի շրջապատից այն կողմ և տես մարդիկ ոնց են ապրում։ Ի վերջո մենք ենք, չէ, գնում այդ գյուղերով, տներով այդ մարդկանց հարցումներ անցկացնում ու տեսնում ենք ոնց են իրանք ապրում։ Ես էլ հո բան չեմ, չգիտեմ, իմ շրջապատում մարդկանց կյանքի որակը փոխվել է ոչ այդքան ֆինանսական առումով, այլ զուտ բարոյական, հա։ Դե ես ոնց հասկանում եմ, Սիմոնյանը դրա մասին չի խոսում, բայց ես չեմ կարող ասել, որ Հայաստանի բնակչության կյանքի որակը անփոփոխ է մնացել, որտեւ իմ շրջապատը դա ցուցանիշ չի։ Իմ շրջապատում են մասնագետներ, որոնք ցանկացած պարագայում աշխատանք կգտնեն։ Նրանք ունեն իրանց գործը, նրանք ունեն իրանց աշխատանքը, իրանց եկամուտները, մեկինը մի քիչ աճել է, մեկինը մի քիչ նվազել է, բայց որպես այդպիսին կտրուկ չի փոխվել, բայց իմ շրջապատը դա ցուցանիշ չի, որտեւ ինձ շրջապատում են ինձ պես մարդիկ, մասնագիտություն ունեցող, կիրթ, գրագետ, ես չգիտեմ, բանեղած, պահանջված մարդիկ, բայց Հայաստանի Հանրապետությունում այդ շատ փոքր տոկոսից պակաս քանակության մարդիկ են, եւ դա ցուցանիշ չի։ Ու ի դեպ ասած, այդ մարդկանցից ոչ ոք դուրս չի գալիս, չի պատմում ինքը մինչև 18 թվական ինչ տրուսիկ է հագել, 18-ից հետո ինչ տրուսիկ է շարունակում հագնել կամ չի հագնում։ Կամ ի վերջո դուք 18 թվականից ի վեր երբևիցե լսել եք, որ Ալեն Սիմոնյանը մի շիտակ բառ ասած լինի։ Մարդը 7 տարի է սուտ է խոսում, նայում է ձեր բոլորի աչքերին եւ ստում է։ Սկսած Աղդամը մեր հայրենիքից, վերջացրած տվեք ինձ բանը իշխանություն եւ ես այս երկիրը կփոխեմ։ Իշխանությունը տվեցինք ու տեսանք ինչ եղավ։ Դա ինչ որ անիմաստ բարբաջանք է, որը իրականությանն է համապատասխանում միայն Ալեն Սիմոնյանին շրջապատող բանի մեջ, պուզիրի մեջ։ Պուզիր հայերեն ոնց Մի քանի թեմա քիչ առաջ Էդգարն էր Էլբակյան այստեղ առանձնացրեց, որ այդ թեմաներից իրանք բան հունից դուրս են գալիս, են որ թուրքերի ծառա, թուրքական ծրագիր են իրականացնում, բայց առաջին հերթին, երբ որ խոսում են կոռուպցիա եւ թալան։ Դուք էլ եք համաձայն, որ դրանից է որ Նիկոլը հունից դուրս եկավ եւ հիմա բոլոր ինչ թե բաներ առաջ են քաշում, տեսեք ազգային ժողովն էլ ինչ ակտիվացել են, պայմանավորված է դրա, որտեւ արդեն բացահայտումները երեք, օրինակ, պարոն Բագրատյանը այստեղ ներկայացրեց 7 տարվա տնտեսության մեջ եղած ստվերը, որ կազմում է 60 միլիարդ դոլար։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության տարեկան բյուջեն 5-ից 7 միլիարդ է։ Եվ ասել դու թալան չի ես Նիկոլ, այո, ինչ են արել։ Գողացել են Հայաստանի Հանրապետության 8-10 տարվա բյուջեն։ Այդ 8-10 տարվա թոշակներ են, բյուջետային աշխատողների աշխատավարձներն են, դա սոցիալական վճարներն են, դա բանակն է, դա առողջապահությունն է, դա կրթությունն է։ 168 միայն գրադարան է փակել Նիկոլը։ Ինչի մասին ենք խոսում։ Հա, ես համամիտ եմ, եթե հարցը տենց է հնչում, ես համամիտ եմ, որովհետև դուք նայեք, դուք նայեք, երբ որ մենք խոսում էինք Հայաստանը ծախելու, հողեր հանձնելու, Արցախը նվիրաբերելու, բանակը քանդելու, կրթություն, առողջապահություն ոչնչացում, շատ հանգիստ ապրում էինք, որովհետև դա անհաշվառելի եւ անապացուցելի բաներ էր, եւ Նիկոլը դրան հակադարձում էր, որ 30 տարի բանակը թալանել են, դրա համար էս վիճակն է, ես չգիտեմ, պատերազմը ես չեմ սկսել, իմ պատճառով չի սկսել, այլ իմ օրոք ա եղել պատերազմը, ինչ անհեթեթ բաներ, բանաձևեր մշակել իր այդ խղճիկ ուղեղի մեջ, բայց երբ որ կոնկրետ փաստերով խոսում են, ոնց է թալանվում քաղաքի, Երևան քաղաքի բյուջեն, Մեսրոպ Մանուկյանը իր թմով փայլուն ձևի բացահայտում է թվերով եւ պատկերներով, վիդեոներով ցույց է տալիս ինչը ոնց է թալանվել։ Երբ որ ցույց են տալիս ոնց է թալանվում կրթության համակարգը, պետական շինարարությունը, ամեն ինչ, ճանապարհաշինությունը, բան, ոնց է դա թալանվում։ Տենդերները 10 միլիոն, 15 միլիոն, երեկ պարոն Բագրատյանը, մի հատ էդ էլ կառանձնացնես, Մարիամ, քանի միլիոն են քրեական գործեր հարուցվեն այն ընկերությունների եւ այն չինովնիկների նկատմամբ, որոնք այդ ամեն ինչի մեջ թաթախված են, իրենք ինչ են անում։ Իրանք գործ են հարուցում այն մարդկանց նկատմամբ, որոնք այդ ամեն ինչը բացահայտել են։ Ի դեպ ասած, ես այդ ամեն ինչը 15 տարի դիտարկել եմ Ադրբեջանում։ Հա, նույն ոճն էր։ Նույն ոճն էր։ Հոպարն է։ Ոչ բարով խերով Խադիջա Իսմայիլովան, որ մարդուն բանտ նստացրեցին, ինչի համար նստացրեցին։ Նա Ալիևից ոչ պակաս հայատյաց է, նա Հայաստանի շպիոն չի, նա խաղաղության աղավնի չի, նա երբեք, այսինքն այդ կինը Եվրոպայից ֆինանսավորվում էր մենակ մի բանի համար, նա բացահայտում էր Ալիևների ընտանիքի կոռուպցիան եւ նրանց ունեցվածքը ամբողջ աշխարհում։ Եվ նրան դրա համար դատեցին։ Հիմա նայեք մենք ինչ ունենք։ 2019 թվականին Փաշինյանը ելույթ ա ունենում հերթական իր այդ վերջի անգամ երբ բան արեցին, մարդ հավաքեցին հրապարակում, արդեն չեմ հիշում, 18-ի վերջ 19։ Ասեց, որ կոռուպցիան ըստ էության, այդ իր ըստ էությանը մորթում է, էլի, որովհետև այդ շատ նենց անորոշ ու ոչինչ ոչ մի խոստումնալից բան չներշնչող բառակապակցություն է, որը զրոյացնում է բոլոր պնդումները, այնուամենայնիվ կոռուպցիան Հայաստանում հաղթահարված է։ Ես ցիտում եմ Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Բա ինչ եղավ, տղա ջան։ Ու մեկ էլ վդրուգ Տղա ջան, չէ։ պարզվում է, որ Նիկոլ Փաշինյանի ընտանիքը, իր այդ սիրուհու Զուգընկեր, արտամուսնակություն, չգիտեմ ինչ ասեմ, ինչ ասում իր այդ կողքի էքը մի խոսքով ում հետ, ում ով է իրանից երեխա բերում։ Հա։ Այդ էքից սկսած, վերջացրած նրա մնացած բոլոր մերձավորներով, ոչ միայն այդ կոռուպցիայի վրա աչք են փակում, այլ նաև նրանք այդ կոռուպցիոն համակարգի ամենաանմիջական մասնակիցներն են։ Գնավորվում այսօր էլ են հարց բարձրացրել, հա։ Արդեն արձանագրված փաստեր են։ Հիմա եկեք հասկանանք, տասնը մի քանի տարի առաջ Փաշինյանը ձեզ հերթական անգամ խաբել էր։ Էսա։ Ու իհարկե նրանց դուր չի գալիս, որ իրանց հազիվ այդ քրտնաջան վաստակած միլիարդները պարզվում է, որ նրանք ոչ միայն ապօրինի են ձեռք բերվել, այլ նաև դրա մասին մենք չեն էլ արձագանքում, է, վարչապետ, նախկին վարչապետ է խոսում, պատահական մարդ չի, չէ, չգիտեմ, երեկ հետև նայեք, չէ, թվերով, այսքան այսինչ թվին, այսինչ տեղից այսքան, սա թվերով բաց ներկայացնում է, որ դու ստերից թալանել ես 60 միլիարդ։ Ոչ մի արձագանք։ Անգամ եթե թալանված լիներ մի միլիարդ կամ մի միլիոն, դա քրեական գործ է, դա պետք է հետախուզվի։ Քաղաքապետարանը մեռան ասելով այդ տենդերները 10 միլիոնը, արդեն կարևոր չի ինչքան է գողացվել, ստեղ կարևորը գողացման փաստն է, որ երբ որ դու մի թևից ասում ես կոռուպցիան հաղթահարված է, մյուս կողմից դու հիմնում ես նոր այլանդակ, այլասերված կոռուպցիոն համակարգ, որը ակնհայտորեն թալանում է այս երկիրը ու փորձում է փակել այն մարդկանց բերանը, ով որ այդ թալանը բացահայտվել է։ Բացի դրանից, այդ թալանը բացահայտողներին խոշտանգում են, ծեծի են ենթարկում, քրեական գործեր են հարուցում ու այդ մարդկանց փորձում են լռեցնել։ Այն այդ արևելյան անդուր, այն քաղքենիական մոտեցում կա, երբ որ ասում են ես ինչ ուզում եմ կարամ անեմ, բայց ինձ դուր չի գալիս, որ դրա մասին իմանում են ու սկսում են խոսել։ Այսինքն, այստեղ պրոբլեմը այն չի, որ ինչ որ մեկը դա անում է, այլ պրոբլեմը նրանում է, որ դրա մասին խոսում են։ Այդ քաղքենիությունը եկել է, մտել է մեր առօրյա։ Երբ որ զանգում ասում են, ախպեր, էսի լավ տղու կնիկ ա կամ էսի լավ տղա ա, մի գրի, մի խոսա իր մասին բան, չկա տենց բան։ Եթե լավ տղա ա, ուրեմն ինքը դա չպետք է աներ կամ իր էքին պտի այնց կարգի հրավիրեր, որ այդ էքը տենց բաներ չաներ։ Բայց տենց ո՞նց կլինի, մի կողմից թալանում եք, մի կողմից դավաճանում եք, մի կողմից ծախում եք, մյուս կողմից էլ ուզում եք դրա մասին ոչ ոք չխոսա եւ չբացահայտի։ Բայց տեսեք ոնց է շրջանցում։ Հիմա էլ ազգային օրինակ Ռոբերտ Մարգարյան երեկ Աննայի կոնկրետ կոռուպցիոն սխեման գրել էր, չգիտեմ, իր էջում։ Ոչ մի արձագանք չկա։ Ազգային ժողովում երեկվանից արդեն չգիտեմ քանի կոռուպցիոն բան են։ Շրջանցում են եւ ասում են մենք հիմա պիտի զբաղվենք Ռոբերտ Քոչարյանի բանով։ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքի առգրավումը։ Ուրեմն անցել է 7 տարի։ Իրանց թալանից խոսում ես։ Չէ, այստեղ շատ կարևոր բան, այստեղ ոչ միայն իրանց թալանը ծածկելն, այստեղ մի հատ շատ կարևոր նուրբ մոմենտ կա։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության այն լոզունգի տակ, որ ինքը Ռոբերտ Քոչարյանից եւ Սերժ Սարգսյանից Սարգսյանը բանը թալանած միլիարդները բերելու է հետ բյուջե։ Սա է եղել այն կարգախոսը, որով այս ժեխը սկսել է աստվածացնել Փաշինյանին, որովհետեւ ժեխի ընկալմամբ Հայաստանի Հանրապետության սաղ փողեր, չնայած եթե Քոչարյանի եւ Սարգսյանի ունեցվածքը իրանց պոչկեքը ներառյալ դնես հաշվես, 60 միլիարդ մեկը չի կազմի։ Դրա մասին չի խոսքը գնում։ Հիմա մենք անցել է 7 տարի, տեղի ա ունեցել մի քանի փորձ դատական ճանապարհով բան անել, կուլակաթափ անել Ռոբերտ Քոչարյանին եւ Սաշիկ Սարգսյանին։ Հիշում եք, ամենասկզբից տենց էր, չէ՞, շաբաթը մեկ այդ մարդկանց տանում էին բան դատարան, քննչական, տենց է չկա, ուրեմն 7 տարվա ընթացքում օրինական ճանապարհով չկարողացան ապացուցել։ Սա շատ կարևոր է։ Օրինական ճանապարհով չի ստացվել ապացուցել, որ այդ մարդիկ այդ իրանց այսօրվա ունեցվածքը թալանել են։ Այստեղ մենք երկու տարբերակ ունենք։ Կամ իրանք այնքան խելացի են թալանել, որ այս տգետները չեն կարողանում գտնել պոչերը, կամ էլ թալան տեղի չի ունեցել։ Ընտրեք, որ տարբերակը ուզում եք, ընտրեք։ Երկուսն էլ օքեյ է։ Բայց դրա հետ զուգահեռ մենք ունենք Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի անկում, ինչի մասին ես սկզբից խոսեցի, այսինքն այն մարդիկ, որոնք մեծ հույսով ընկած Նիկոլ էին պաշտում, հիմա հիասթափված են։ Ու այդ տատիկները, որոնք Նիկոլ, Նիկոլ, նու ես թվեր չեմ կարող ասել, չեմ հետազոտել, բայց նայելով այդ բաները, որ ժուրնալիստները մոտենում են, սկսում են հարցնել, մի քանի այդ տենց ճիվաղ տատիկներ ասում են, որ ես Նիկոլից հիասթափվել եմ, որովհետև ինքը խոստացել է Քոչարյանի ունեցվածքը առգրավի ու բան անի, նու կուլակաթափ անի, ու ինքը քանի որ դա չի արել, հետևաբար ես Նիկոլից հիասթափվել եմ։ Հիմա Նիկոլը պատրաստվում է 26 թվականի ընտրություններին։ Դրա համար ինքը ինչ պետք է անի։ Այդ իր կորցրած ձայները հետ բերի։ Այդ կորցրած ձայների հույս ու հավատը ի՞նչն էր։ Ոչ թե թոշակը, ոչ թե առողջապահությունը, բանակը, կրթությունը, ինքը պարավ տատիկ է, իր մեջ այդ բանը իդեֆիքսը մտած է, որ Քոչարյանի թալանածը։ Հիմա այդ տատիկներին հետ բերելու համար ինչ են անում։ Նորից սկսում են փորձել կուլակաթափ անել Ռոբերտ Քոչարյանին։ Օրինական ճանապարհով չի ստացվել, որտեւ եթե ստացվող բան լիներ, իրանք ունեին 7 տարի, 7 տարվա ընթացքում այդ չես կարողացել։ Չէ, չէ, ստացվելու է։ Հիմա տեսեք, 7 տարի շարունակ կերակրեցին, որ էս ինչը տարել է, հեսա դու ստամոքսդ լցնելու ես, այդ պառավին հագենալու ես, բանը դրա գինը, ասենք Արցախն է ջհանդամ, տվեցինք Արցախը պրծանք, չգիտեմ, այդ մարդիկ հիմա ուղեղներին հասել է, որ մեկը իրանց սա թալանել, իրանք չեն կշտացել, իրանք սոված են մնալու։ Ոչ, այդ մարդիկ ունեին գող են ու թալանչի են, դրան գումարած հայրենիք ծախող տականք։ Ոչ, այդ մարդիկ Նիկոլին սատարել են մի պայմանով՝ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքը խլել։ Ինքը չկշտանա, բա ինքը մտածում է ինքը կշտանա։ Այ երբ որ դա կգա, երբ որ այդ գեշտալտը կփակվի, ինքը կնստի կմտածի, բա հետո 7 տարի է չի մտածում, Արցախը չկա, հարևանի տղուն տարան սպանեցին, Եռաբլուրը մեծացրեցին, Հայաստանը ծախում է, չէ։ Ոչ, իրան դա հետաքրքիր չի։ Կրակում են իր տան վրա այս սահմանը, Ոչ, իրանց դա հետաքրքիր չի։ Իրանք ունեն մի գեշտալտ, մի խոստում, որը չի կատարվել։ Հիմա Փաշինյանը լավով, վատով, ճշտով, ստով փորձելու է այդ բաներին։ Լավ, ինքը տեղյակ է, որ Նիկոլը թալան չի տարել է 60 միլիարդ, չէ։ Ոչ, ես էս կարամ, ես էս կարամ Ադրբեջանի օրինակով բերեմ զուգահեռ, որ պատկերացնեք ժեխի մտածելակերպը։ Ադրբեջանում իրոք շատ ծանր սոցիալական վիճակ, այո, սոցիալ-տնտեսական վիճակ, այսինքն հասարակ քաղաքացիները ապրում են շատ վատ, ապրելով տարածաշրջանի ամենահարուստ երկրում։ Այսինքն Ադրբեջանի հարստու, ասեմ ավելին, ու միշտ է դա տենց եղել, հանկարծ չվերագրեք այս եթիմներին։ Հայաստանում աշխատավարձներն են միշտ ավելի բարձր եղել, թոշակներն են ավելի բարձր եղել։ Հայաստանը տարածաշրջանի ամենաաղքատ երկիրն է պաշարներով, բայց եւ պաշարներով, եւ ունեցվածքով, եւ ռեսուրսներով, եւ կոնկրետ բանով, ֆինանսական բազայով, բայց այնուամենայնիվ հասարակ հայաստանցին միշտ ապրել է ավելի լավ, քան Ադրբեջանում։ 2011 թե 10, ոչ, 2000-ականների մեջտեղներում համացանցը գմփում է բանով, որ ոմն 11-ամյա Հեյդար Ալիևը Դուբայում ունի մի շարք թանկանոց անշարժ գույք։ Խոսքը գնում է Իլհամ Ալիևի որդի Հեյդարի մասին։ Այսինքն 11 տարեկան երեխու անունով Դուբայներում տներ, անշարժ գույքեր, ակցիաներ, այդտեղ ի դեպ ասած այդ Հադիջա Իսմայիլովայի բացահայտություններն են։ Ինչ ակցիաներ եւ ինչ ունեցվածք ունի Ալիևա Լեյլան, ինչ ունեցվածք ունի այն մյուս աղջիկը։ Չէ, Դուբայում, չէ, հետո Լոնդոնում ինչեր ունեն, այդ ամենը չբացահայտել։ Այսինքն նրանց երեխեքը եւ կինը փայ են Ադրբեջանում գործող բոլոր միջինից խոշոր ձեռնարկություններում։ Եվ բնական է, ակնկալվում է, որ հասարակ ադրբեջանցին, որը կանաչի ծախելով իր օրվա հացն է հանում, հարցնել է, պետք է հարցնի, չէ, ոնց տենց։ Էս մեր փողն է, չէ, մեր նավթն է, մեր երկրի ունեցվածքն է, մեր հարստությունն է, ինչի է տենց։ Եվ դա պետք է ինչ-որ զայրույթ, ըմբոստություն առաջացնի։ Ոչ, այդ նույն հարցումները ցույց են տալիս, որ այդ հասարակ այդ ժեխը լրիվ օքեյ է այդ գաղափարի հետ։ Ասում է, բա տարածաշրջանի ամենահարուստ երկրի առաջի դեմքի երեխեքն են։ Իհարկե նրանք պետք է հարուստ լինեն։ Իհարկե նրանք պետք է ունենան ունեցվածք։ Իհարկե, իսկ այն ով որ ուրեմն այդ ամեն ինչը բացահայտում է, իրանք ուրեմն բանը կամ հայերի վրա են աշխատում, նախանձում են, այդ հայերն են նախանձում, որովհետև իրանք ոչինչ չունեն։ Այսինքն վաղը ասելու են լավ է, որ Աննան միլիարդներ է թալանել։ Հիմա մենք ունենք նույնը, այսինքն երբ որ դու իրանց բացատրում ես, որ Աննան երրորդ մասի գոմից դուրս եկած, բփրեջ, անլվա, անգրագետ, ոչլոտ մի հատ կնիկ է, որը հիմա միլիարդներ ունի, որան դու սկսում ես բացատրել, ասում է, բա Քոչարյանի ունեցվածքը էս է իրանցը, ու մինչև այդ Քոչարյանի թեման դրանց ուղեղի մեջ չփակվի, ինքը չի անդրադառնալու այն թեմային, որ իրան խաբել են ու իրան խաբել են, որ Քոչարյանի ունեցվածքը մինչև վերջի կոպեկ պոչկեքը ներառյալ, եթե խլեն Քոչարյանից, այդ ժեխին բան չի հասնելու։ Իրանց ոչ թոշակը կբարձրանա, ոչ աշխատավարձերը կբարձրանան, ոչ նպաստները, այդ խոսքը գնում է այն պորտաբույծների բանակի մասին, որոնց 20,000 ամսական 20,000 դրամով պահում են այդ բանի մեջ, հա, Նիկոլամերձ շրջանակներում, որ եթե քեզ խելոք չպահես, նպաստից կկտրեմ։ Ոչ բանակը կամրապնդվի, ոչ Հայաստանը ոտքի ոչ, պարզապես Ռոբերտ Քոչարյան անունը կամ Բելլա Քոչարյան անունը կփոխարինվի Աննա Հակոբյան, Նիկոլ Փաշինյան եւ մնացած բոլոր։ Ձեզ այդ բանը չի տա եւ կրկնում եմ, մի հատ էլ եմ կրկնում, որ օրինական ճանապարհով դուք այդ մարդկանց ունեցվածքին չեք կարող կպնել։ Իսկ ապօրինի, հա, ապօրինի կարան գան իմ տունն էլ իմ ձեռից խլեն, ով կարա իրանց խանգարի։ Ուզում են։ Ով կարա իրանց խանգարի։ Ես կարող այսօր ստեղից դուրս գամ, երկու համբալ բռնեն ինձ տանեն, մտցնեն խուց, ծեծեն, բռնաբարեն, չգիտեմ, վիդեոներ նկարեն եւ լցնեն ցանց, եւ ես անզոր եմ այդ ամեն ինչի նկատմամբ, եթե մենք խոսում ենք բեսպրեդելի մասին։ Իսկ եթե մենք խոսում ենք օրինականության մասին, առաջի հերթին պետք է հարցնել Աննա Հակոբյանի ունեցվածքը որտեղից ու դատական հետապնդում հարուցել այդ անլվա էգի նկատմամբ, որովհետև Քոչարյանների ընտանիքը իրանց ունեցվածքը ձևավորվել է այն ժամանակ, երբ որ իրանք արդեն իշխանություն չէին։ Համենայն դեպս նման հետաքննություն տեղի է ունեցել։ Եթե հիշում եք, բան հյուրանոց էին ուզում ձեռներից խլեին, ինչ էին ուզում, պարզվում է Տեսեք, հիմա հարց է առաջանում, չէ, ինչի է կենտրոնացել երկրորդ նախագահի վրա, ոչ թե երրորդի, էն մեկի, էն մեկի, ասենք թե հարցում են անցկացրել։ Երկրորդ նախագահի նկատմամբ նորից սկսել են մարտի 1 ու ապրիլի, հոկտեմբերի 27 բացել։ Նիկոլ Փաշինյան ասեց, չէ, մարտի 1-ի գործը ըստ էության արդեն բացահայտված է։ Դա ասել է նա 5 տարի առաջ։ Ամբողջ ծավալով, հեսա ինձ հուշում են։ Ու 5 տարի հետո պարզվում է, որ փաստորեն ամբողջ ծավալով չէր կամ չի բացահայտվել։ Ու վդրուգ հիմա Հա, ու մեկը չկա, ասի, բա ես իմ ինչ։ Ու հիմա վդրուգ մեկ էլ էլի սկսել են բացահայտումներ անել կամ ասում են, մենք նորություններ կունենանք այդ գործում։ Այսինքն չի բացահայտվել։ Անդրանիկ Քոչարյանին է նորից առաջին պլան մղել։ Սա խոսքը գնում է ոչ բանի մասին, արդարադատության մասին, ոչ արդարության մասին, ոչ օրինականության մասին։ Սա խոսքը գնում է զուտ մարդիկ պատրաստվում են 26 թվականի ընտրություններին։ Վախեցել են հարցումներից, որ որոշակի Իրանք մի տարի այս գործը բան կանեն, մյուս տարվա ընտրությունների սկզբին Քոչարյանների ընտանիքի այդ հանգուցային ներկայացուցիչներին կտանեն, կփակեն, այն ինչ որ արեցին Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, որ մի տարի մարդուն բանտում պահեցին, հետո բաց թողեցին, ուստի ներողություն չխնդրեցին։ Էսա, այսինքն սա 26 թվականի ընտրությունների թեման է։ Ու բնական է, որ իրանց պետք չի, որ դրա հետ զուգահեռ զարգացվի իրանց սեփական կոռուպցիայի թեման։ Էս նաև պետք է խոսել նրանց մասին, ովքեր Սերժ Սարգսյանի ժամանակ, որ հանկարծ Ռոբերտ Քոչարյանը հետ չգա, այն տականքների խումբը հատուկ մի քանի թերթ էիք բացել, այ տականքներ, որ մենակ թե Ռոբերտ Քոչարյանին վարկաբեկ ենք, Ռոբերտ Քոչարյանի դեմ, բայց չգիտեիք, որ դրա գինը հայրենիքն է։ Բայց այս սրիկաներն ասում են ոչինչ, Սերժ Սարգսյանն էլ ինչ ուզում եք ասեք, Ռոբերտ Քոչարյանի վրա էլ եսի ինչեր դրեք, որ ինչա երկու հատ ժելեած լակոտ մաքուր մնան այս երկրում, իշխանություն վերցնեն։ Կերակ, վերցրեցիք։ Ձեզ էս թվեր բոլորը կկեղտոտվեն, իբր դուք մաքուր եք մնալու։ Կերակ, մաքուր մնացիք, որ գրողի ծոցն եք հիմա։ Էսի ավելի խորքային բան կա սրա մեջ, ինչից որ էս իշխանը, որ էս չէ, մի րոպե էլի սպասեք, հա, եկեք սենց անենք, մինչև 18 թվական այդ Քոչարյան Սարգսյան հակամարտությունը, հակամարտության հարցը չէ Ռոբերտ Քոչարյանի դեմ, շատ կոնկրետ Արման Բաբաջանյանի թերթը ինչով էր զբաղված։ Մենակ դրանով էր զբաղված։ Արման Բաբաջանյանը ինչ որ իշխանության ներկայացուցիչի թերթն էր։ Ո՞վ էր։ Արման Բաբաջանյանը ո՞վ է։ Արման Բաբաջանյանը մինչև Նիկոլի գալը ո՞վ էր։ Սրան նրա կամակատարն էր։ Հալածյալ էր նա։ Ահա, հա, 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 հա։ Իր անկալն։ Վովա Գասպարյանն ու այն մեկ ինչ էր ծառայում, իմ մոտ գալիս բարեխոսում էր իրանց հետ, չգիտեմ, Արման Բաբաջանյանը, այո։ Արման Բաբաջանյանը։ Լավ, եկեք տարանջատենք, հա, մինչև 18-ը և 18-ից հետո, որտեվ եթե մինչև 18-ը հասկանալի էր այդ ներքին քաղաքական հակամարտությունը, լավա վատը մենք դրա մասին չենք խոսում, հա, մենք խոսում ենք, որ դա տրամաբանական էր և հասկանալի։ Մի իշխանական ուժը չի ուզում բան անի, զիջի կամ հանդուրժի մյուս ուժին, որ ուզում է այդ իշխանությունը վերցնի, նորմալ է։ Բայց երբ որ դուք ունեք մեկ խնդիր այսօր համախմբվելու, որ գործող իշխանություններին հեռացնեք ու դուք այդ պարագայում եք իրար ոտի տակ փորում, այ դա անընդունելի է։ Հիմա կանք ձեր մասնագիտական, ու դա տականքություն է։ Ձեր կարծիքը մեր նկատմամբ, Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ձեր մեջի այդ բաները, խաղիկները ինձ հետաքրքիր չեն։ Ով ում ինչ ասեց, ով երբ ում ա նեղացրել, ով ա բիժնիկ մնացել, ինձ դա հետաքրքիր չի։ Գոյություն ունի այսօր նպատակ, որին ծառայելու ընթացքում դուք թուլացնում եք մեր ամբողջ ընդդիմադիր դաշտի ուժերը, Որովհետև կամ ինքնահաստատվելու խնդիր ունեք, կամ ես չգիտեմ, այդ ձեր հին աբիժնիկական թեմաները առաջ քաշելու ունեք։ Հիմա դա անընդունել է։ Այն ժամանակ ես դա հասկանում էի։ Հիմա չեմ հասկանում ու դատապարտում եմ։ Այ հիմա լսում եմ։ Քիչ առաջ խոսում էինք Էդգարի հետ, տեսեք, ասում են, որ սա այսքան ձայն ունի եւ տարբեր թվեր են ներկայացնում, 20%-ը ձայները օդից է կախված չկա, 30%-ը։ Ոնց բացատրել ես մարդկանց, որ կռիվ եք անում, ինչ որ բան եք անում, այս ձայների համար անտեր մնացած շատ ձայներ կա։ Փոխանակ մտածեն այդ ձայների մասին, ամեն մեկը մեկը մյուսին եւ սա վերջ չունի, ոնց որ տեսնում ենք։ Այնքան բարդ թեմա է, որովհետև պետք է սենց այն գլխից սկսեմ, որ բացատրեմ։ Այդ թվերը, որ ցույց են տալիս, հա, էսի այսքան տոկոս ունի, այնքան տոկոս ունի, դրանք բան չեն, կոնստանտա չեն, դա փոփոխվող մարմին է։ Ցանկացած երևույթ, ցանկացած իրադարձություն, ցանկացած, ես չգիտեմ, երկրի ներսում եւ երկրից դուրս անձնական եւ հասարակական ինչ որ դեպքը, այդ թվերը Կոնջոյանի կինը 10 միլիոն աշխատավարձով Հայփոստի տնօրեն։ Էս ինչ թվեր է։ Էս էլ ազգային ժողովում է, պատգամավորներից է հնչում։ Երեկ Կոնջոյան քեզ այ այլանդակու դու տեսա՞ք ոնց է պահում իրան էս Կոնջոյանը։ Ինչ է անում։ Լսի, եթե ինքը ունի կάρտ բլանշ, եթե ինքը ունի կάρտ բլանշ, անելու է։ Մարդիկ անպատժելիությունը դա մի հատ հիանալի գործիք է, երբ որ դու գիտես, որ դու անպատժելի ես, դու կարաս քեզ թույլ տաս ամեն ինչ։ Նորմալ է։ Կներեք, ես շեղեցի թեմայից, դուք բացատրում եք ձայները։ Այսինքն այդ թվերը, որ այսօր Փաշինյանը ունի 20%, ես չգիտեմ, մյուսը ունի 7%, մյուսը 5, մի խոսքով, դա փոփոխական բաներ են, թվեր են։ Ցանկացած պահին դա կարա փոխվի։ Ասեմ ավելին, վաղը չէ մյուս օր Աննա Հակոբյանը կարա մի հատ էլ ուռոդ բերի։ Ինչ բերի։ Ուռոդ։ Նու նմանատիպ էլի, որ պեչատում են այդ գեշ երեխեքին։ Իրանց ռեյտինգը կարա սկսի աճել։ Բան հուշեցիր, Արմինե իրան։ Լուրջ եմ ասում։ Հա։ Կարող է գնա ու մեկ Բոգը։ Ես չգիտեմ, ինչ որ մեկի մաման կարա մահանա, ռեյտինգը կարա աճի։ Ինչ որ միտեղ ասֆալտ չգցեցին, ռեյտինգը կընկնի, այսինքն այդ թվերը երբ որ ստանում են, այդ не навсегда։ Իրանք պրոստը հասկանում են ոնց է բաշխված թվերը, ինչ ակնկալիքներ ունեն այս թվի հետևում կանգնած մարդիկ, եւ դու ինչ ձև, ինչ ճանապարհով, ինչ մեթոդներով պետք է այդ ակնկալիքները բավարարես, որ այդ թվերը սկսեն փոխվել։ Այ հիմա Ռոբերտ Քոչարյանի այս բանը, շոուն, դա հենց այդ է, այդ փորձը այդ թվերը փոխել, որտեվ կա հիասթափվածների հսկայական բանակ, որոնք հիասթափված են, որտեվ Փաշինյանը Քոչարյանին չի նստեցրել։ Հիմա իրանք փորձում են այդ ձեները հետ բերեն, այսինքն իրանք փորձում են այդ թվերը փոխել։ Նստացրել է, 2 տարի դարավ նստացրել, չէ, նստացրել։ 2 տարի ինքը լավ էլ ռեյտինգ ա ունեցել։ Ինքը նստացրել Ինքը լավ էլ ռեյտինգ ա ունեցել այդ ժամանակ, չէ, բայց այդ ժամանակ հենց ասեց բացահայտվել է։ Չէ, իր ռեյտինգը ընկել է, նախ Արցախն ա տվել, ժողովուրդը սոված է, հացը կրկնա, հացը թանկացել է։ Լավ էլի, ցավը Չէ, լավ, լավ, Արցախը հեչ։ Արմինե, Արցախը հեչ, բա հացը։ Ինձ պետք չի պատմել։ Բա հացը։ Ես տեսնում եմ ինչի համար են այդ մարդիկ Հացը հեչ, իր հացը հեչ, հացն էլ հեչ, լավ։ Իր համար տրանսպորտի բանը Էդ էլ հեչ։ Ոչ, как раз ավտոբուսի աշխատանքը ասֆալտը ավելի կարևոր է, քան հացի գինը։ Էսա։ Դու տեսնում ես, ոչ միայն քանի հոգի է Փաշինյանին ուզում կամ չի ուզում, այլ դու տեսնում ես ինչի է ինքը Փաշինյան ուզում եւ ինչի չի ուզում։ Դու տեսնում ես ինչի է նա Փաշինյանից հիասթափել։ Եթե ես դա գիտեմ, ձեզ թվում է իրանք չունեն իրանց սոցիոլոգներին, որոնք այդ ցուցակը բերում են, եւ առաջի տողով գնում է իր խոստումները։ Ու խոստումներից ամենակարևորը էդ է եղել։ Պրոստը ինքը չի հասկանում, որ դա ժամանակավոր բան է, որտեւ եթե զուտ տեսականորեն ինքը այսօր բան արեց, կուլակաթափ արեց Քոչարյաններին, 26 թվին ընտրությունները շահ կրեց, 27 թվին այդ ժեխը, երբ որ կհասկանա, որ Քոչարյանին նստացնելով, Քոչարյանին կուլակը թափ անելով, իրանց կյանքում ոչինչ չփոխվեց, այդ մարդկանց սրերի վրա է բան անելու, անկումը ապրելու։ Որտեւ այդ մարդիկ տեսնում են, չէ, որ իրանց տան դեմի ասֆալտը բրակ է։ Ոչ միայն բրակ է, այլ տարիներ շարունակ բան չի անում, որ կան շրջաններ, որտեղ չկա ջրամատակարարում, որտեղ կան գյուղեր, որտեղ դպրոցներ են քանդվում, եւ այսպես շարունակ, էլ չխորանամ։ Այսինքն այդ ակնկալիքները, այդ հենց այս վայրկյանին անելու, դուք ընդամենը ձեր պատժի Այսինքն Նիկոլ իրան եսիմ ինչ անելու սրերն է սրում հիմա։ Այո։ Որտեւ այդ նույն ժողովուրդը իրանց Այո։ սրերի վրա է հանելու։ Պարացնի էլի, ուրիշ բան չմտածես։ Այո, որովհետեւ այդ մարդիկ հասկանալու են, որ Քոչարյանին սնանկացնելով իրանց կյանքում ոչինչ չի փոխվելու։ Ի դեպ, ասես նույնը տեղի ա ունեցել Ադրբեջանում, որովհետեւ այդ մարդկանց 30 տարի բան էին ասում, են Ղարաբաղը հետ կբերենք, լավ կապրենք, Ղարաբաղը հետ կբերենք, լավ կապրենք։ Այդ մարդիկ հանդուրժում էին ամեն ինչ, հանդուրժում էին ամեն ինչ, այդ սուրբ նպատակ Մեր անասուններն էլ ասեն Ղարաբաղը տանք լավ, Արցախը տանք լավ կապրենք։ Վերցեցին իրանց կյանքում բան չփոխվեց, մարդիկ սկսին հարցեր տալ։ Բա հետո բան չի մեր կյանքը փոխվում։ Բան չի լավ չենք ապրում։ Բան չի Հայաստանում շարունակում ավելի բարձր աշխատավարձ ստանալ, քան ես։ Դա շատ վտանգավոր է։ Հիմա Փաշինյանը փորձում է Ադրբեջանի մոդելով բան անի, Հայաստանում այդ ոստիկանական պետություն բան անի, որ ոստիկանը իրան կարա թույլ տա նվաստացնել կնոջը, դա Ադրբեջանում ընդունված կարգ է։ Այո։ Ու ես դեռ 18 թվին եմ ասել, որ Հայաստանը գնում է ադրբեջանականացման ճանապարհով։ Այն ինչ որ մենք տեսել ենք տարիներ շարունակ Ադրբեջանում, ես հիմա տեսնում եմ Հայաստանում, ինչը չի եղել երբեք։ Այն Լեյլա Յունուսին, երբ որ զուգարանում տղամարդը տանում է զուգարան, ասում է իմ ներկայությամբ արա, ինչ անում ես, երբ որ ասում են չեք ամաչում, ինչի եք կնոջը տենց նվաստացնում, ասում է ինքը կին չի, ինքը հայ է։ Հիմա մենք այդ ամեն ինչը տեսնում ենք Աղակյան Լիլիթի նկատմամբ։ Վաղը դա լինելու է իմ հետ, Փոստանջյան Զառայի հետ, Անժելա Թովմասյանի հետ։ Ու գտնվելու են ինչ որ ՔՊ-ական էգեր, որոնք ասելու են լավ են արել։ Իրանց ժեխն էլ հետը։ Այո։ Չհասկանալով, որ մի գեղեցիկ օր դա իրանց երեխեքին ա կպնելու, Մի գեղեցիկ չէ, ինքը արդեն 20-ին կպել է, իրանց բոլոր երեխեքին կպել է։ Չեք հասկանում։ Լավ, ինչևէ։ Ավելի խորքային, հա, կուզենայի անդրադառնայիք կրթելու այս ծրագրով ինչ է անում Աննան։ Արդեն հոգնել եմ այդ թեմայից, իսկական։ Ասում է, որ աղանդավորական բան կա այդտեղ կա։ Ես չգիտեմ, ես այդ կրթվածության մակարդակի փոփոխություն։ Եվ ինչի է Նիկոլին էլ ներքաշել, արդեն Նիկոլին էլ է ներքաշել մեջը։ Դրանց բանը, այդ վիդեո բլոգը ինչ եղավ, դեռ շարունակում է։ Հա, դու հույս ունես, էս էլ չի լինի, կեսից, հա, հասկացա։ Այսինքն, էսի մեր թուրքական Փոխմսխելու թեմա է, կրկնում եմ մի անգամ էլ, ամեն անգամ էդն եմ ասում։ Ասում են մի հատ ասա ինչքան ես ծախսում, էլի շրջանցում է։ Էլի այնտեղ թալանի թեմա է, չէ՞։ Լսեք, մի հատ էլ եմ կրկնում, այս զույգին կիրթ հասարակություն պետք չի, որտեվ նրանք կարող են կառավարել եւ նրանց պետք է, որ կառավարվի միայն անգրագետ ժեխ։ Որտեվ մենակ անգրագետ ժեխին ինքը կարա, խափի, ֆռցնի, ստեղ խոսք տա, այնտեղ անի ճիշտ հակառակը, կիրթ մարդ այդ մարդկանց պետք չի։ Եվ երբ որ դու գտնվում ես երկրի գլխում, հասարակության կրթելը ունի մեկ ճանապարհ՝ կրթության, այդ համատարած կրթության որակը բարձրացնելու, եւ դա դու դա անում ես ոչ թե ինչ որ քո ջոշ տուսովկեքով, այլ կրթության նախարարությանը տալիս ես հանձնարարական, որ կրթության նախարարությունը կատարի իր բուն գործառույթը։ Սա է։ Այդ ես կարամ ասեմ, որ կրթվածության մակարդակը այդքան է բարձր չի, կուրսեր կազմակերպեմ, ցանկացողներին կրթեմ, որտեվ ես չունեմ այդ գործիքակազմը։ Բայց կրթության նախարարությունը ինչի համար է, եթե ինչ որ անկապ էգ վդրուգ որոշում է, որ պտի բան անի, կրթի հասարակությանը։ Իմիջիայլոց դու անդադ ասում ես ինչ ասում է անավարտ ա թողում, համենայն դեպս մի բան ասեց ու արեց Անան, ասա ինչ։ Ինչ։ Ասեց գալու ես Մուղամ լսես, Շուշի հրավիրեց։ Մարդը մայիսի 9-ին Մուղամի այդ կենտրոնը բացեց։ Ոչ, ինքը տենց չի ասել։ Հա, ասեց սուրճ հյուրասիրը։ Չէ, առաջին կեսը չէ։ Ոչ, այ հենց էդ ա, որ իրան չհրավիրեցին։ Շնորհքները։ Մեհրիբան Ալիևը Մեհրիբան Ալիևան փող չունի Աննա Հակոբյանի ջայ խմելու համար փող տա։ Մենք գիտենք, չէ, որ ինքը վճարովի է լափում։ ՀՄԵԿ-ի վարած քաղաքականությունը քիչ է մնում, ասենք, որ Գերմանիան գալու էր մեզ ՀՄԵԿ-ի տնօրենը ով է։ Այսինքն հիմա պարզվեց հանուն ոչնչի ՀՄԵԿ-ի տնօրենը ով է։ Ազատություն ռադիոկայանի բուսած ապազգային սրիկաների սրիկայակույտից մեկը։ Այդ տղեն իմ աշխատած ՊՈԱԿ-ի տնօրեն էր։ Հա։ Այո, ինքը եկավ ՊՈԱԿ-ը սենց քանդեց հիմնովի ու ասել է, մի հատ եք ասեմ, եթե մոռացել եք, այդ տղան ինձ, անձամբ ինձ, 4 վկայի ներկայությամբ ասել է հետևյալը, որ այսուհետ դա 2018 թվականի սեպտեմբերն էր։ Էլի ձեր մոտ էր այդ ժամանակ։ Հա, ինքը միանգամից հունիսից եկավ մեր մոտ։ Ասեց, որ մեր քաղաքականությունը Ադրբեջանի նկատմամբ այսուհետ փոխվում է եւ մենք չենք անելու ոչինչ, ինչը կարող է զայրացնել Իլհամ Ալիևին։ Դա ասվել է անձամբ ինձ եւ 4 վկայի ներկայությամբ։ Ի դեպ, այդ վկաներից մեկը գիտեք ով էր։ Այն մի հատ ցենց եթիմ կա է ակնոսներով քաչալ Արթուր Հովհաննիսյանը, որը նրա տեղակալն էր։ Այդ Արթուրը այնտեղ նստած էր։ Մյուսը Նարեկն էր, ազգանունը չեմ հիշում, կարծեմ Ադամյան, եւ մեր սթաֆից մի հատ աղջիկ։ Հենց որ նորմալ է, որ ինքը այդ քաղաքականությունը հիմա տարել է ՀՄԵԿ։ Չէ, այդ քաղաքականության համար են իրան տարել ՀՄԵԿ, ինքն էլ ամեն դեպքում մարդը հաջող, բարեհաջող քանդում է այդ ամեն ինչը, ինչը պետք է բան, ինչի համար նրան հրավիրել։ Տիկին Ադիբեկյան, տեսեք, մեր եթերում Աննա Մկրտչյանը խոսեց ծրարի մասին, որ պարունակության, Լուկաշենկոն խոսեց 5 միլիարդ, ինչ որ շրջանառվեց 5 միլիարդի մասին, ինքը խոսեց, Վանեցյանն էր խոսում ծրարի մասին։ Եթե ընդունենք դա, այսպես ասեմ, իրականություն է եւ Նիկոլը վերցրել է այդ 5 միլիարդը եւ ծախել է Արցախը, հիմա էլ 10 միլիարդը Հայաստանը ծախելու։ Հիմա իրան պատին են դեմ տվել, ինքը պիտի անի դա։ Դա հարել է, ինչ խորհուրդ կտաք Նիկոլին։ Ուզում եք դատվեմ։ Դե օրինակ պարոն Բագրատյանը շատ ողջամիտ խորհուրդ տվեց, ասեց ավելի լավ է կանգնի խոստովանի, վերցրել եմ, այսպես է, ասեց հաստատ մենք ավելի բարեգութ կգտնվենք, մեր բանտերում ավելի նորմալ պայմաններ կան։ Միանում եմ պարոն Բագրատյանի խոսքերին։ Չէ, քոնն ասա, մի Ես հիմա չեմ ասի, որովհետև ես Մելիքյանին խոստացել եմ։ Դե պետք է ասեիր գնես իմ ինչ արա, բայց ասեց, ես ասեցի չոր հաց էլ կուղարկեն, ասեց չէ, նորմալ հաց էլ կտան։ Թող ինքը ավելի լավ կլինի, հա խոստովանի ասի արել է, որտեվ իրան շատ ավելի դաժան բան ա սպասելու հենց իրենց կողմից, իրանք ոչ մի ծախվածի հետո չեն, թե դու ավելի լավ կիմանաս ադրբեջանցիք, թուրքերին չէ, ադրբեջանցիները ինչ են անում։ Ես ընդամենը կարող եմ համալրել պարոն Բագրատյանի խոսքը, որ անգամ ինքը կարող է սկի բանտում էլ չնստի։ Կգնա Կիրանցում կամ Շուռնուխում, իրան տունն է կտանք, կովն էլ կտանք, սաղ ամեն ինչով կապահովենք, որ գնան ապրեն այն սահմանի վրա։ Նիկոլ, լսում ես, եթե այդ Արմինեն է ասում, արի մտածի։ Ապրեն այն սահմանի վրա, որը իրանք իրանց հալալ ձեռով գծել են։ Այսինքն ճանապարհ ունի ինքը, էլի, ինքը ընտրությունն էլ ճանապարհ ունի, եթե որտեվ ասում են իրանք աղապատին են, դեռ ինքը ճար չունի, եթե վերցնի, եթե եմ ասում, չասեք, ասում, եթե բարեկեցությունը չի պահպանի, Աննա Հակոբյանը չի վայելելու այդ միլիարդները, իհարկե կով կթելով կաթ բանը կարագ խփելով։ Բայց դու պրիչոմ ինչը կարող է կինն է, ինչն է, դու էլ բան ասեցի։ Ամբողջ ընտանիքը աքսորվում է սահման։ Այդ մարդը ասեց ընտանիք չի, ես իմ չի, ինչ ընտանիք։ Ոնց, բա բանը ինքը ասել էր, չէ, ես բան եմ, դեկաբրիստի կնիկ եմ, ուր մարդս, այնտեղ ես։ Նենց որ էդ էլ հո ինքն է ասել, ես լեզվից չեմ բռնել։ Նո ամեն դեպքում հնարավորություն կա անգամ բանտախցում չհայտնվել։ Փաշինյանը ունի այդ ընտրությունը։ Ավելի լավ կլինի խոստովանի, եթե ամեն առավոտ նայելով ադրբեջանական բանին, դրոշին, սահմանային կողմից, պատեին կողմից, կասի ինչ երջանկություն ա, որ ես ամեն առավոտ սա տեսնում եմ, ծառերն էլ կտնկեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։